Շատ լավ։ Չկա հարցեր։ Խնդրեմ։ Քաղաքացի չեք Երևանի։ Խնդրեմ։ Դե գիտեք ես քանի օրը ես հետ եմ ասում։ Իմ բոլոր խոսքը դրան է ուղված, ինչու։ Եթե ուզում եք նորից փորձեմ ամբոպը։ Հետևյալ։ Ասում ենք, որ մենք ամենամեծ կարող և բազմաշերտ ուժն ենք, որտեղ կարծում եմ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից յուրաքանչյուրը իր նմանին ու իր տեսակին կարող է տեսնել։ Ընդ որում դա և առավելություն է, և շատ դեպքերում խոսել է դարձնում, եթե մեկ տիպաշ կա մարդում, որ ինչ է սիրում, և ինձ հետ կա, կարող ես մի անգամից բնթագրել, բայց ինչ է այդպես, բայց դա այդպես է։ Մենք ներկայացնում ենք մեր բոլոր շերտերը, անկախ նայես դա սիրուն է, բոյով է, չաղ է, նիհար է և այլ։ Երկրորդը, ասում ենք, որ մենք շատ մեծ կառավարման փորձ ունենք և մեր մեջ կա ուսանող, ուսուցիչ մշակույթ, գործիչ, գործարար, կառավարիչներ, պետական, ոչ պետական, և ունենք մեծ փորձ կառավարման։ Եվ այդ կառավարման փորձի մեջ շատ դրական կա և շատ բացական։ Ասում ենք, որ մեր բացականի մեջ մենք ունենք երկու բացական բաղադրիչ։ Մեկ օբյեկտիվն է, որ տարածաշրջանը, մեր կամեցողները չափերտավոր, մեր այս իրավիճակը, ընդ որում դա ռեգուլյար է լինելու, եղել է կա և վաղնել է լինելու։ Եվ երկրորդը նաև, որ մենք ենք սխալվել, սուբյեկտիվ ուղղություններ ենք բերել, կադրային, կառավարչական, և մենք այդ ամենը անում ենք։ Եվ մենք գոնե տարբերվում ենք շատ այլ քաղաքական ուժերից, որ համարձակ ասում ենք, որ մենք սխալվել ենք։ Ես չգիտեմ, ուսը մենք ինչներ ասի, բայց ես ամենում դեպս չեմ լսել այդ թվում այն ուժերը, որոնք իշխանության օրոք են եղել։ Եվ ասում ենք, որ մենք դա հասկացել ենք։ Եվ գոնե մեր փորձը այդ օբյեկտիվ սխալների թալակների մեջ ունենելու ավելի մեծ է, որ հերթական անգամ այդ թալակը չեն ունենում։ Սուբյեկտիվ մեր հայ սխալների պատճառով մենք ասում ենք մենք անալիզ արել ենք։ Իրականում հանրապետականի ներսում ինքնաքննադատության կամ քննարկման ժամանակ կարող եք հավատացեք, այսպես ասեմ, որ ներքին քննադատությունը կարող է շատ ավելի սուր լինել, քան արտաքին աշխարհից լսվում է կամ հնչում է։ Երրորդը մենք ասել ենք, որ փոխվելու են և փոխելու են։ Եվ ընդ որում կարծում եմ բացի հայտարարությունից քայլեր ենք արել, որը հուշում է, որ մենք այդ ուղղությամբ գնում ենք։ Չորրորդը ասել ենք, մենք ունենք ծրագիր, որը ձեր հանրությանն ենք ներկայացնում, և այդ ծրագիրը բոլոր ոլորտներին է վերաբերվում։ Եվ հինգերորդը, մենք ասել ենք, հինգերորդն է առաջինը, մենք մեր ձևակերպում ենք տվել Արցախի արժանապատվության ինքնասիրության նկատմամբ։ Այս հինգը կետից ինքը իհարկե բազմազան է, դուք արդեն որպես քաղաքացի կարող եք որոշել հավատալ մեզ, թե չհավատալ, ևս դրա որոշում դարձնել։ Շնորհակալություն։ Իսկ եթե ես ասեմ, մենք ամենաշատ թիվ ենք տվել, մենք հստակ ասում ենք, ինչքան ներդրում ենք անել, մենք հստակ ասում ենք, ինչքան աշխատատեր ենք ներդրել, իսկ ո՞վ է ասել, որ կուսակցության ծրագրի մեջ թիվ պետք է անել, դա ինչի վիճակագրական հաշվետվություն է, կամ մեկ այլ որտեղ եք դուք տեսել թիվ մեզանից շատ։ Այո, որ ասում ենք, իրանց մոտ թիվ չկա, ես էլ ասում եմ, մեր մոտ ամենաշատն է թիվը։ Մենք ասում ենք 3.2 միլիարդի ներդրումային ծրագիր, 830-840 տարի այս տարի, 5.3 միլիարդի ծրագիր մեր կառավարության շենքում սեղանների վրա քննարկվում է, ով է նման բան ասել, կամ ով է ավելի շատ թիվ տվել։ Այդ իսկ պատճառով ի՞նչ են խնդրում։ Եվ որ ասվում է, լավ, կուսակցության ծրագրի մեջ ի՞նչ թիվ պետք է լիներ, սա թիվ է, թե թիվ չի, ձեր կարծիքով թիվ է, թիվ է, չէ՞։ Աջի հետ կապված 2017 թվականի բյուջեի մեջ գրել են։ Ընդհանրապես գիտեք, ես կխնդրեմ
քանի որ դուք հետաքրքրվում եք այդ ոլորտով, նաև հետաքրքրվում եք թիվը դա գործողությունների, փիլիսոփայության, չգիտեմ, գրադիենտի ածանցյալը, չէ՞։ Երբ թիվը արտահայտում է ճիշտ ուղղությամբ ընդունում, թե չէ։ Բազմաթիվ երկրներ կան, որոնք կառավարության ծրագիրը ներկայացնում են ուղղություններով։ Հետո բյուջեն ձևավորելու ժամանակ իրանք արդեն թիվը գրում են։ Բայց եթե ունենք ծրագիր, ասում ես այսինչ եմ արել գյուղատնտեսության մեջ, այսինչ եմ արել ուստեղ, այսինչ եմ արել ուստեղ։ Հնարավոր կանխատեսումների դեպքում, ակտիվ արձագանքի դեպքում, քաղաքացու, բանկի, գործարարի միջավայրության դեպքում այս թիվը կարապատանվի 10%-ից 10%։ Այդ իսկ պատճառով քննեմ ձեզ հետ վերա։ Միակ հետ ուղղակի ուսումնասիրեք բոլորի ասածը ու համեմատեք մեր թիվն ա քաշա թե քիչ։ Ընդ որում ես չեմ պնդում, ու ծրագիրը կարա լինի առանցքի, ասեմ դա։ Ծրագիրը առանցքի դա չի նշանակում, որ դա ծրագիր չի։ Բայց ձեր այն հարցմանը ինչի թիվ չեք տալու, ես ասում եմ տալիս եմ։ Շնորհակալություն։ Ոնց է բավարարելի։ Եթե դեպքում չգիտեմ ոնց անեմ դա։ Շատ լավ։ Ուրիշ հարցեր։ Իհարկե։ Հետ դառնալիա, որ ես լրագրողների հետ եմ հանդիպել։ Քանի որ իշխող հանրապետականի կարգախոս անվտանգություն եւ առաջընթաց է, թերևս դեռ եք ջերմ։ Բայց գում եք, չէ՞ հենց լրագրողների հարցերը չեն տալ, ջերմությունը բացառում։ Չէ, դալի չէ։ Երևի դեռ եք երեք ջրարապուն տեղի ունեցած գրախոսների ճիշտ ասած չէ, դեռ չէ։ Գրախոսներ են տեղի ունեցել, այս մասին նաեւ խոսեց ձեր մուսակիցներից օրոդաշի ղեկավար պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը, նրանց ողնակիցների եւ իշխող հանրապետականի միջև է տեղի ունեցել այդ միջադեպը եւ գրախոսներ են ունեցել։ Եթե ձեր կարգախոսն է հետ ամտանություն եւ առաջընթաց, ինչպես է դնամակում երբ որ ընդունումների նախարարի նման իրավիճակ է ստացվում եւ արդյոք ձեր ուսանողների հետ հանդիպումների ընթացքում միանշանակ նախ վերաբերվում շատ բան։ Դա նախընտրական փուլում է, հետընտրական փուլում է, կամակամայական այլ փուլում է, շատ բան։ Եվ շատ հպարտանում եմ եւ ուրախանում եմ, երբ խոսում եմ, որ Երևան քաղաքը մտել է ամենաանվտանգ քաղաքներին, եւ դա բոլորիս նպատակն է։ Պարզ է եւ դա անկեղծ է, որ մենք մեր քուսակցան Կուսակից ընկերների հետ հանդիպման ժամանակ խոսում ենք դրա մասին ավելի։ Եթե հիշում եք, մենք նախընտրական քաղաքաշինությանը բացելու ժամանակ իմ խոսքի մեջ ես խորդել եմ եւ կոչ եմ արել, որ մենք այս ընտրությունների ժամանակ ցույց տանք, չգիտեմ, նոր մշակույթ, ավելի հանդուրժողական եւ որ մեր մրցակցությունը լինի գաղափարական։ Փորձենք դիտակ չկպցնենք, չսեվացնենք, վերջնական հոդվածներ գրենք ընտանիքի վերաբերյալ լիովնա։ Այդ իսկ պատճառով ես իրականում չգիտեմ ինչ կատարվի, բայց փաստն է, որ վերաբերվում շատ բան։ Շատ բացարձակ։ Կփորձեք հասկանալ ինչ է տեղի ունեցել։ Կփորձեմ։ Պատասխաններ կստանամ նրա կողմից։ Լսեք։ Մենք ուզում ենք կառուցել պետական օրենքի ելույթ, ճիշտ է։ Ոստիկանությունը, քննչական մարմինները կառավարությունից առընթեր են, բայց իրենք ուզում են իրենց կանոններով։ Հետևաբար ես որպես վարչապետ շարգրգրված եմ, որ կամայական հանցագործություն բացվի։ Այո, շարգրգրված եմ, որ այդ հանցագործը պատժվի։ Այո, կապ ունի պատժամիջոցը իր կուսակցական պատկանելությունից, մաշկի գույնից եւ այլն։ Ոչ, բավարար է։ Ես բավարար եմ, ես դա փաստան եմ, բավարար եմ։ Հարցեր չկան։ Կարելի է։ Այո, ընտրեք։ Բարև ձեզ։ Պարոն վարչապետ, արդեն մի քանի ամիս է հետևում ենք ձեր աշխատանքին, սկսել ենք հավատալ, վստահել ու հույսեր ենք կապում ձեր հետ։ Ինչ պետք է անել, որ հետագայում այդ ընտրություններից հետո դուք շարունակեք մնալ որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ։ Հետևել, մտածել եւ ընտրություն կատարել։
Չկան հարցեր։ Մի հարց, բարձր, ես շատ վատ եմ լսում ցուցակը։ Նախ ես չեմ ասել մարտական գործողություններին դժան անորակից բարդիկ հետ կապված, ինչ որ ասել եմ հիմա իրեն կրկնում։ Այո, Հայաստանի Հանրապետություն մտնում էր անորակ, նույնիսկ ոչ թե դիզվարդիկ, այլ այ բարդիկ, որ դիզվարդիկ հետ խառնվելու ժամանակ հայտնում էր, որ տեխնիկան չէր աշխատում։ Եվ այդ իսկ պատճառով այն հերթական Պարտիան վարլիկի, որը որ մենք կանգնացրել ենք, դիզ վարլիկ չէ։ Եվ հետագայում դա ցույց տվեց, որ դա կոչվում է վարարային վարլիկ։ 460 տոննա ներմուծվե Հայաստան։ Հայտարարում եմ այս այն, որ այդքան սպառում չունի դա։ Եվ մենք թույլ ենք տվել այդ վարլիկը մտնի Հայաստան զուտ այն պատճառով, որ մենք ունենք ոչ կատարյալ նորմատիվ, որը չի սահմանափակվում, բայց մենք միանշանակ գիտենք, որ այդ վառելիքի բանջարկը երկրում չկա։ Հետևաբար շատ մի մեծ տրամաբանություն պետք չի ունենալ, որ այդ վառելիքը պետք է խառնվի ուրիշ վառելիքի տակ վաճառվի, եթե դրա բանջարկը չկա։ Բայց չունենալով օրինական 5 դարձ թողնել, ամեն դեպս մենք այս պահին շատ հստակ հետևում ենք այդ վառելիքի ուրա գնալու։ Այդ իսկ պատճառով դրա մեջ որևէ արտահոս բան չկա, ինչ որ հայտարարում են, որ Իս թույլ կտաք մեր քաղաքացիները խոսեն։ Երևանցիներ, նորից եւ նորից շարժ շնորհակալ եմ։
որ այսօր համաձայնվել եք մեր հետ հանդիպել։ Ցանկանում եմ ձեզ իրականում լավատեսություն։ Ցանկանում եմ ձեզ համարձակություն։ Ցանկանում եմ ձեզ հանդուրժողականություն մեկս մյուսի նկատմամբ եւ անհանդուրժողականություն, անարդարություն եւ այլ ռեժիմների դեպքում։ Չափազանց կարևորություն ունի մտո ամսի 2-ին ընտրություն կատարելու։ Իրականում խնդրում եմ, որպեսզի դուք արդեն դիրք որոշում ունենաք, շատ եմ կամենում, որպեսզի մեր ընտրությունը լինի արդար, թարմացի, պարզ հասկանալի, անկախ նաև թե ով ուժն է հաղթելու, որպեսզի այդ ուժին իրավունք տրվի այն ծրագրերը, որին որ մեր ընտրողը հավատալու է, կատարելու։ Իրականում ակնկալում եմ ձեզանից, որ մենք անգամ ասել ենք, մենք հստակ գիտենք ինչ ենք ուզում անենք, ո՞նց ենք ուզում անելու, եւ այդ ուժը ունենք։ Բայց մենք անհրաժեշտություն ունենք ձեր օժանդակության, մեր թիկունքին լինելու եւ այդ իսկ պատճառով ընտրություն կատարելուց ընտրելուց մեր ռեյտինգային թեկնածուներին, թե մեր ծրագիրը, թե մեր ուսակցությունը, դուք ուղղակի մեզ կտաք հնարավորություն իրագործելու այն, ինչ որ մենք ձեզ հայտարարում ենք։ Շնորհակալություն, բոլորին դարձավ։